Պարոն Ավինյան, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, երեք առցանց քննարկում եմ ունեցել մեր երկրի քաղաքացիների եւ տարբեր ոլորտի ներկայացուցիչների հետ եւ տարբեր առաջարկություններ եմ ստացել եւ հարցեր եմ ստացել, որոնք որ նաեւ պարտավորվել եմ կհնչեցնեմ այսօր։ Պարոն Ավինյան, մասնավորապես ամենաշատ հնչող հարցը, հարցերից մեկը կայանում էր նրանում, որ այս սահմանափակումները թույլատրելու պարագայում մեր երկրի քաղաքացիները, մարդիկ, ովքեր աշխատանքով այնուամենայնիվ ապահովված են, տեղաշարժվելու լուրջ խնդրի առաջ են կանգնած, մասնավորապես բավականին մեծ թիվ են կազմում օրավարձով աշխատողները, նվազագույն աշխատավարձ ստացողները կամ նրանց աշխատավարձին շատ մոտիկ չափսով աշխատավարձ ստացողները, և նրանց համար տաքսիներով երթևեկելը չափազանց ծանր բեռ է դառնում ֆինանսական։ Այս խնդրի հետ կապված արդյոք քննարկում կա հասարակական տրանսպորտի նաև ռեժիմներ քննարկելու, խստացնելու պարագայում, վերաբացելու, բացելու հետ կապված հարցը, մշակութային սպորտային ակումբների մասով, քանի որ խոսքը գնաց բացումներ, ես հասկանում եմ, որ այստեղ գայթակղությունը շատերի մոտ է, պարոն Ավինյանի փոխարեն պատասխանելու, բայց հարցերը այնուամենայնիվ պարոն Ավինյանին են հնչեցվել, ուզում եմ ներկայացնել եւ մի այսպիսի դրվագել, որին որ դուք անդրադարձաք, կուզենայի, որ եւս մի հատ ներկայացնեիք, քանի որ որոշումների հետ կապված կարող են նաեւ դատարաններում բողոքարկվել ազատությունների, սահմանափակումների հետ կապված, չեք կարծում, որ տեղից մեր իրականության մեջ դատական համակարգը բավականաչափ ծանրաբեռնված է եւ սա լրացուցիչ ավելի մեծ բերք ստեղծվի եւ այս իրավիճակը ինչպես պետք է կարողանանք հաղթահարել, եւ քանի որ արդեն իսկ դուք էլ տեղեկացրեցիք, որ ըստ էության հնարավոր չէ աղբյուրը կամ կապող օղակները հայտնաբերել, արդյոք հնարավոր չէ հեռախոսների այս գաղտնալսման հետ կապված հնչեղություն ստացած հարցը այս պարագայում առհասարակ հանել, որովհետև կարծես թե անիմաստ է դառնում։ Պարոն Ֆիաջան, անկեղծ ասած, ոնց որ թե ես ձեր հիմնականում բարձրաձայնած բոլոր հարցերին արդեն իսկ անդրադարձել էի, և մասնավորապես, ինչպես նշեցի, մայիսի 18-ից ամբողջապես վերագործարկվելու է հանրային տրանսպորտը որոշակի կանոններով, այսինքն կանոններ ասելով, տրանսպորտ առանց դիմակ անձինք չեն կարողանալու մուտք գործել, վերագործարկվելու են նաև այդ սպորտային ակումբները, սպորտային այդ դահլիճները բոլոր կրկին որոշակի կանոններով, այսինքն այդ հարցը նույնպես արդեն իսկ այսօր բարետի որոշմամբ կհրապարակվի, ինչ վերաբերում է ոչ թե գաղտնալսման, պարոն Ենֆիաջան, այլ տեղորոշման համակարգին, որովհետև գաղտնալսման լիազորություն չունի կառավարությունը եւ պարետատունը, եւ ցանկությունը նույնպես չունի նմանատիպ լիազորություն ունենալու, բայց տեղորոշման համակարգի գործունեությունը շատ կարեւոր է, որովհետեւ տեղորոշման համակարգով մենք նաեւ հետեւում ենք ինքնամեկուսացված անձանց ինքնամեկուսացման կանոնների պահպանմանը, մենք շուտով ներդնելու ենք նոր համակարգ, և այս համակարգերը կրկին օր-օրի ավելանում են և բարելավում են, Հայաստանի Հանրապետությունը բաժանվելու է 119 շրջանների, 119 շրջաններում գործելու են մեկական ոստիկանության և մեկական արտակարգ իրավիճակների նախարարության աշխատակիցների խմբեր, որոնք որ ինքնամեկուսացման ցուցում ունեցող անձանց ինքնամեկուսացման փաստը պետք է ստուգեն և համակարգին նույնպես ազդանշան տան։ Ինչ վերաբերում է հենց տեղորոշման համակարգին, ուզում եմ տեղեկացնել, որ տեղորոշման համակարգով մենք ունեցել ենք 1938 հիվանդի կոնտակտավոր անձանց տեղորոշում, և մոտավորապես այդ թիվը, այսպես ասած, տված համակարգով եղել է 36,000, այդ 36,000-ից ֆիլտրվել են արդեն հիվանդի հետ
աշխատանքով այն անձանց շրջանակը, ում հետ իրապես կոնտակտ է ունեցել հիվանդը, եւ դա արվում է հեռախոսազանգի միջոցով համաճարակաբանի կողմից, եւ մոտավորապես դա ավելացնում է ՀՎԿ-ի, այսպես ասած, աշխատանքի էֆեկտիվությունը 20-ից 30%-ով։ Արձագանք բանը Պարոն Ավինյան, ժամանակը չերիքեց ամբողջական ցանկը ներկայացնելու հարցերի եւ խնդիրների, որոնք որ ներկայացվել են, այնուամենայնիվ կուզենամ օգտվելով այս արձագանքման հնարավորությունից նաեւ անդրադառնալ մեր երկրի այն քաղաքացիների խնդիրներին, ովքեր Հայաստանի Հանրապետությունից դուրս են մնացել, Ռուսաստանի Դաշնությունում են, ունեցել Վրաստանի Հանրապետությունում են եւ չեն կարողանում մուտք գործել կամ մուտք գործելու պարագայում ամենատարբեր խնդիրների են անդրադառնում, նաեւ այս պատրաստությամբ ուզում եմ ասեմ լուրջ խնդիրների անդրադարձել մի հատ ընտանիք, որտեղ կինը նաև հղի եղել է, դրամատիկ պատմությունների մեջ ելևէջները չեմ ուզում ներկայացնել, բայց նմանատիպ դեպքեր են արձանագրվել, եւ ուզում եմ իմանալ լաբորատոր ցանցը ձևավորվել, ինքս գիտական պոտենցիալի ներուժը լավագույնս կիրառելու կողմնակից եմ ուզել եղել եւ կուզենամ հասկանալ ինչպիսի խնդիր է ձևակերպված այդ լաբորատոր գործառույթների մեջ, ինչպիսի խնդիր պետք է կարգավորեն, եւ նաեւ ուզում եմ այս մտքով ամփոփել խոսքս, քանի որ նաեւ այդ խնդիրների եւ հարցերի կողքին նաեւ կա քաղաքացի, ով գյուտարարությամբ է զբաղվում եւ սարք է ըստ էության արդեն ինքը կարողացել ստեղծել, որը որ շատ արագ ժամանակահատվածում առհասարակ ախտահանման գործընթաց է իրականացնում։ Ես կոնտակտային տվյալները, պարոն Պարետ, կփոխանցեմ ձեզ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Ենթիար ջան, խնդրեմ փոխանցեք, ես անպայմանորեն կտամ պատասխան գերատեսչություններին գնահատման համար։ Ինչ վերաբերում է Հայաստանի Հանրապետության այն քաղաքացիներին, ովքեր որ դժվարին պայմաններում են հայտնվել հարտերկրում, ես նշեցի, որ մարտի 13-ից ի վեր Հայաստանի Հանրապետություն են վերադարձվել կառավարության ջանքերով մոտ 2000-ից ավել քաղաքացիներ, եւ ուզում եմ տեղեկացնել, որ մայիսի 15-ից, այսինքն վաղվանից, կրկին արդեն կանոնավոր ռեյսեր են վերականգնվելու Ռուսաստանի Դաշնությունից, եւ այս անձանց մենք արդեն որոշակի կանոնավոր տրամաբանությամբ հնարավորություն ենք տալու վերադառնալ Հայաստանի Հանրապետություն կրկին ինքնամեկուսացման, արդեն իսկ ինքնամեկուսացման ռեժիմի խստիվ պահպանման պայմաններով։ Ալեքսեյ Սանդիկով։ Շնորհակալ